Վանաձորի գլորիակարի արտադրամասում այսօրվա դրությամբ կա 39 կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված դեպք, 3 այդ թիվը ընդամենը 3-ն էր։ Գլորիայի աշխատանքը 72 ժամով կասեցված է Լոռու Մարզպետի խոսքով, այժմ քննարկվում է արտադրամասի աշխատանքը եւս 14 օրով թույլ չտալու հարցը։ Եթե աշխատանքը շարունակեն, ապա հավանականությունը մեծ է, որ դեպքերը անհամեմատ կավելանան։ Այս պահին մենք քննարկում ենք գլորիակարի ֆաբրիկայի հետագա գործունեության հարցը։ Առնվազն երկու շաբաթի մասին է խոսքը, չի բացառվում, որ երկու շաբաթով պարետի որոշում լինի կասեցնելու գլորիայի աշխատանքները։ 36 հաստատված դեպքերի կոնտակտավորները մեկուսացված են իրենց տներում, բայց վերահսկվում են, որպեսզի այլ անձանց հետ շփում չունենան ու վարակի աղբյուր չհանդիսանան։ Վերահսկողությունը իրականացվում է պոլիկլինիկաների միջոցով։ Ամենօրյա ռեժիմով իրենք բժշկական օգնություն, եթե կարիք լինում, ստանում են տնային պայմաններում, եթե անհրաժեշտություն է առաջանում արդեն ստացիոնար պայմաններում, բացի դա զանգերի միջոցով անընդհատ ճշտվում է իրենց տեղադիրքը, որպեսզի տանը մնան, մեկուսանան և բնակարանից դուրս չգան։ Երկու շաբաթով աշխատանքի դադարեցումը թույլ կտա վարակի տարածման տեմպը նվազեցնելու, հայտնաբերել բոլոր վարակակիրներին սոցիալական դժվարություններ ու դժգոհություններ իհարկե կառաջանան, բայց առաջնայինը մարդկանց կյանքն ու առողջությունը չվտանգելն է։ Անելու ենք ամեն ինչ ըստ իրավիճակի, որպեսզի հնարավոր վատթարագույն զարգացումները կանխենք և հասկանալով, որ դա առաջացնելու է սոցիալական լարվածություն, դժգոհություն, բայց ամենաառաջնահերթը մեր քաղաքացիների առողջությունն է։ Գլորիայի բոլոր աշխատողները կտեստավորվեն, թե ոչ, որոշում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը։ Ամեն դեպքում, եթե պարզվի, որ աշխատակիցները կոնտակտավոր են, կտեստավորվեն բոլորը։ Տեստավորումը շարունակվում է իրականացվել ՀՎԿԱԿ-ի Լոռու մարզի մասնաճյուղում։ Տեստի պատասխանը տրամադրվում է 6-8 ժամվա ընթացքում։ Լոռու մարզպետի մտահոգությունը վարակվածության դեպքերի աշխարհագրության ընդլայնումն է։ Դեպքեր են գրանցվում նաև այն համայնքներում, որտեղ մինչ այս վարակակիր չկար։ Թվի աճման զուգահեռ ավելանում են նաև այն համայնքները, որտեղ որ կորոնավիրուս մինչ այս պահը չէր գրանցվել, այսինքն աշխարհագրությունը ընդլայնվում է, դա ինչ է նշանակում, որ պետք է մենք բոլորս, բոլոր համայնքներում, անկախ վարակվածների թվից, պահպանենք խստագույնս բոլոր կանոնները, եթե ուզում ենք հաղթահարենք վարակը։ Անդրեյ Ղուկասյանը նաև կոչ է անում լուսանկարել մարզի տարածքում հանդիպող կուտակումներն ու նշել տեղն ու ժամը, օգնել համատեղ ուժերով հաղթահարել ստեղծված վտանգավոր իրավիճակը, կհրապարակվեն ինչպես կուտակումները, այնպես էլ օրինակելի դեպքերը։ Հիշեցնենք, որ այսօրվա դրությամբ Լոռու մարզում կորոնավիրուսով վարակվածների թիվը 133 է, 66 քաղաքացի բուժված է, գրանցվել է 1 մահվան դեպք։ Ընդհանուր 133 դեպքից շուրջ 50 հաստատված դեպքերը գրանցվել են մարզկենտրոն Վանաձորում։ Դատավակոպյան Մայր Տադավոսյան, Մոլորակ։